Բարև ձեզ, սիրելի հանդիսատեսներ, եթերում նոր զղդի շոուն է, այսօրվա թեման, լեննականցիները և լորեցիները, գնացինք առաջ. Լսի ապճան, ըտի ինչ ըղկեղնի, որ ձեր տնից հետ շպիձեն չի գա, ըտպես համեր աշխեք, տո չէ ինչ կսես, բոլորը սկրված ենք իրար հետ. Ասումա, պզդիկ վախտեն, մթից կվախինենք, համի լուսի փողն ընդես շատ է, որ լուսից կվախինանք. Լեննականում մեկի թաղման ժամանակ ինչքան հող են լցում, ոչմ փոսը չի լսվում էլի։ Եկել մեկը ֆռում ասում է. Ծով հլաշեք, մեռելի պերանխոն բաշ չի մնացել։ Ես մեկը լեննականցուն հարցնում է. Ինչ է ձեր քաղաքի անունը լեննական դրես, լեննականցի ֆռում ասում է. Ամսա լեննականցի են ինչ տնին գոր։ Ես լեննական կոկորդիլոս են տանում, իրեք որ այդպես լեննականցի կոկորդիլոսին ոպշում տշելով լարում են իրանց մոտից, ես կոկորդիլոսի հարազատները գալիս են տենանել ինչ այլխի են էլ իրանց կոկորդիլոսին հանեդուս, հարցնում են ես լեննականցին ասումա, դաբի ինչ են ենք երեք մեկ, եսօր երկու, բերան մեզնից մեծ կբանա։ Երկու ունգեր իրար հետ խոսում են ես մինգերն ասումա, ապճան դու գյումրեցի չես, ասմը գյումրեցի եմ, մա բան չի ես ատպես աբարանցի։ Արա մեկը ոպշում լեննական շենքի տակով անցնելու ցալում է, մեկն մետ եկքը բուխանկա ընգնում է գլխին, ասմը չհասկացա ես ինչ հաշվել, մեկը մերը վերևից գոռում ասմը, ինչ են ենք երեխու պենից մի կտոր հացեր ընգավամ, ինչ։ Լեննականցուն դատում են դատավորն ասում է, մեղադրյալ, ինչու եք կտրել նրա գլուխը, պարոն դատավոր, հավատացեք ինքը դիկ ընդհանրապես չերել օգտագործի։ Երկու ունգեր խոսում են, ես մեկ ասում է, գիտես խաչիկ, կնիկ արմատ են չի ինֆեկտ չի ստանում, ասում է, ինչի, որովհետև կնիկն կնիկ չունի։ Երկու լեննականցի ունգեր ոպշում Մոսկվայում նա կնգայետ են ծանոթանում, եսի հրավիրում այրանց տուն, ոպշում էթում են, տուն մտնելուց ոպշում մտ էրեխայա դուրը բացում, ասմա էթը մոյ ռիբյունեք, ոտ պերվվը բրակա, եկել ես մինգերը, որ վապշա ռուսեր են չգիտի հարցնում, ասմա, ծո սիգի իշ կսե, դու ռուսեր են սոլվել ես, կասկնաս, ասմա, հեչ կսե սիգի իմ առաջին էրեխենը քիչմ բրակ է։ Երկու լեննականցի ունգեր խոսում են իրար հետ, ես մեկը ասում է, ծո մգրդիչ, իմացել ես Վաղոյի կնիկը վեցը տակա ունի, վեցի անունն էլ Օնիկ է դրել, ասմա, իա, հբե իդոնց ինչ ըղկը ջոգեն իրարից, ասմա, հայրանուններով։ Սերկու ունգեր խոսում են էլ ես մեկն ասմա, ծո Օնիկ, ուղթի ռուսերեն ինչ կսեն, ասմա, վերբլյուդ, ասմա, հբե ուղթի ձակին ինչ կսեն, ասմա, դիկ պզդիկ է, մեղ կեդոր բան չեն ասեն։ Արա մի հատ լեննականցի պառավ կնիկ ոպշում տարիքով առնում էլի ահագին, եսին որ երգիր, պտի եթա Ռուսաստան, պտի եթա, հետումա պասպրտ սեղան ժանկետն անցած առնում, հետումա թարմսնի, պասպրտ սեղանի աշխատողը ջայլ տղայ առնում, վրեն ուզումա բոցեր անի, ասումա տատի ջան ասումա, հուսով եմ մյուս պասպորտդ որ ստանալ ունես, էն աշխարում կստանաս, մծո բալա ջան, ընդել ես դու տալու։ Ես մեկը մեկին ասումա, ծոնիկ, ինչի չես պսակվե, ասմա դե ումը բերին մերս չհավնեց, ասմա դու էլ մորդ նմանին բեր, ասմա մորս նմանին էլ բերում եմ հերս չի հավնեց։ Անցնենք լորեցիներին, շմ լորեցի զույգ աղբերներից մեկը մեռնում է, մի որոշ ժամանակից մի հատ ծանոթ մարդ ռաստվում է, այս մյուս աղբորը տեղը չի բերում էլի, ասմա մի բան հարցնեմ, հարցնին լամոտ չլի, դու մեռար թե աղբերդ։ Ես կիսուրը հարսին ասմա, բալա ճան, մի ատել էրեխա բեր էլի, ասմա այմ ամջան ոս բերեմ, ախեր տղետ խոպանումը, ու ոչ ինչ մատա աղջեզի, արի դու իրան սյուրպրիզ արա։ Արես լորեցին ոպշում լևի այթում, թողը տալիս է ոպշում ես սրան, սկսում են գործողություններն անել, եսի սկսում է ոպշում սս կրքոտ ձեներ անել, տանկալ բան, մեկել ես լորեցը ֆռում ասում է, դու այ քրքրվիս, դու որդ քան սիրում ես, ինչի փող վերցիր օր։ Ես լորեցի մի հատ տղան ոպշում գալիս է, Երևան ընդունվում է ինստիտուտ, սովորում է, ես Երևանցիկ ուզում եմ մի քիչ կայֆամատ լինեմ վրան էլի, ասում եմ,
Аж перед колодою селелем вульгар, члена селен Андре, вагаліс, а селе старсуме. Смага є селе ліч. А сма пен вуляселен, целен датане пажара, ту ес гарцре, кена нуц. А смага етелем є селе ліч. Расумале карочи дукай фарик дем, ке сари мет тушет пачем, а сма ресіс. Стата вульна смет лореці ки хехта пелара. Сма денгер востикан, чампинг кангнацэнг, вобшэм это звочханэнг, цахэм, гарэнг, цахэм, мэкэр сранк автёв кангнэн, мэчэс мэкэ гэлухэ ханэц асэс агар ка. Але вобшэм мэд лорэцэ самэлёти мэчалну, мэкэр галэ хайтарарэм айстю ардэскэн, вор самэлёте эс ангэнум, эй лорэ жоуэгтэ харнаву мэнь идача, воц горрос панэсянэйон, эс лорэцэ хахэхан тэгэн астэз воч шаржвэма воч элэсянэйон, мэкэ фарвэм асма айэнгэр, чэм аскэнум, эс ку хэч пэтка чи, эс самэлёте ангэнум, асма хэчэски дар дан илчтим, вонцол хорэс самэлётна. Але мэкэ вобшэм сэнс, машны нара кшэлове тума гюгэ мэчо мэд хавак цум автойтак. Ишма вобшэм эс хави напал тапал вэкалум тэнума машны мэшнэстума волпат ета. Мэкэл эс лорэцин эллума дэмэ. Мэна касил чтис вор хиван данос эс танум. Але эс лорэцин вобшэм чорса тахчика унэну. Мёрэ тэнс гэжвас дардо тэс гали мэстума сэца. Ай кэн иконэ дута галэч. Але мэкэ гэнэма вобшэм лоруху льогэрис мэкэ. Тэлэ мэд гёгум вапшэ вош мэд бэжэшчка элэ. Астум асма парас бэжэшки инчэ канум, вонцэ канум. Асма хэч, мэр бэнакан махов мэрнум энг. Та мэкэ, мэкэ тан мото ванстэлу цалум, мэд эрэ хучча воца галэ, гажжо ца галэ. Мэд нума мэрс тэлэ мэс мэрэ, эс эрэ ху акажнэлэс брнэс кохума ташки мэч ханума. Асма эти чэ санум, хэс эт эрэ ху акажнэлэс брнэмэс нум ташки мэч ханум. Асма аба джуна так адзэрнэлэс варума. Надо мне с лорачу эра хоси занге вонца. Вонц. А ту лю лю. Надо мне с лорачу авто и сигнала вонца. Вонц. А пи бип. Мэка в общем авто в гнану цалну, мэс авто и калоса тараку мамоте запас калос чилну. Мэд лорачи бидза галиса. Асма тагаджан. Эсэс кез мэд пагришка катам, кти авто и так. Кши гна Ереван, хасите, асма это ми орсте галус, кэлнэс пагришке сэд кэтас. Ай, бидза, байс ду ишь Миамитес, асма е сигур тара элова хэтталу. Но мэнк Миамит ченк, э, дуэ сана сунитага. Эс лорэци мя тату арцнам, асма мэн бадзамэ ринчэ канум, вор цурталину. Асма нас ту мэнк печки мутэ. А бавор шат цурталину минчэ канум, асма. Дэ печка вару мэнк, эдэ. Ай, мэд лорэци, в общем, элэха вахтэн гэнума поэзитак, тэс поэзиз вахэца цалину, мэлэ. Ну, гэнэ ма иран смоти хул дюгэриц мэкэн, самаваров чайэн дэнум. Самавар вор ерцэнэма, скисума шабэцнэлэс из кашума, скисума из самавара тапэль чартэк, кэцума кацутэк. Ара смо ду дэбэль чэсэс и чэсэн масма. А ду чэ гидэ сэс ранс пэти покрус цэцэс, ур нусан каматэнс банэр анэн воч. Мэкэ гэнэ ма киру вакан, мэтну ма хану тасма мяц сигалэт кэтак. Вачаров насма. Хэрэстан, ну бавор чэ хэрэм чэста? Ես կիրով ականցին ոպշմ բանակիս նամակ ագրում, ասմա, ստեղ ընդամ ենը երկու ատ հայկը, ես ու միատ ես դինք, մնացածը երևանցի ենք. Ես լորեց ու զոքանչը մերնումա ոպշմ զանգումա լեննական իրանգերոչը ասմա, ապո ջան, զոքանչս Ես լորացին կնգան տանումա ծնեմ դատուն, ոպշմ էրեխա պատի ունեն այլի, ծերեխ են ծնվումա, կալի ասմա ծնվեց, ասմա տղայա, ասմա չէ, բա ինչ. Մի խոսքով էսքանը ժողովուրդ, չենք մորանում բաժանորդագրվել, չենք մորանում սեղմել լայք. Հաջողություն, միշտ նոր հանդիպում.